Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 24. Մեկ թվի գրություն ու թվանշանով. Առաջադրանք 1. Սովորիր կարդալ եւ գրել մեկ թիվը թվանշանով. Սա մեկ միավոր է. Ծառի վրա կար 10 խնձոր, աղավնին մեկը տարավ. Առաջադրանք 2. Շարունակիր այնպես, որ օգտագործես ամենաշատ քանակով խաղաքարեր. Կարծում եմ դոմինո խաղալ բոլորդ էլ գիտեք։ Եվ խաղը կկարողանաք ինքնուրույն շարունակել։ Առաջադրանք 3. Պարզիր, շրջանակները լրացնելու կարգը եւ շարունակիր։ Ունենք վերևում 2 կետ, որոնք միացել են եւ ներքևի կապույտ վանդակում ստացել են 2 կետ։ Ապա նրան ավելացել է կողքի 1 կետը, հետեւաբար ներքևի դատարկ վանդակում մենք կնկարենք 3 կետ։ Դրանք միանա աջ կողմի 1 կետը եւ ամենաներքևի շագանակագույն վանդակում կնկարենք 4 կետ։ Նույն ձևով երկրորդ պատկերում ունենք 4 կետ, որին միացել են 1 կետը աջ կողմի եւ ներքևում ստացել են 5։ 5 կետին կմիանա 1 կետը, ներքևում կստանանք 6 կետ։ Ապա 6-ին կմիանա 1 կետը եւ ամենաներքևի վանդակում կնկարենք 7 կետ։ Մյուս պատկերը նույնպես այդպիսին է. 7 կետին միացել է 1 կետ, ստացել ենք 8, ապա 8-ին միանում է 1-ը, ստանում ենք 9, 9-ին կմիանա ևս 1-ը եւ կստանանք վերջում 10 կետ։ Առաջադրանք 4. Գործնական աշխատանք. Կառուցիր պատկերներից 1-ը եւ տեղափոխելով 1 հաշվեձողի կստացիր մյուսը։ Ներքևի հաշվեձողիկը պետք է բարձրացնենք վեր։ Առաջադրանք 5. Որ թելն է երկար եւ քանի հաշվեձողիկի չափով։ Կանաչ թելն ավելի երկար է 1 հաշվեձողիկի չափով։